Made in Armenia-ն ներկայացնում է հայկական առանձնահատուկ բրենդ, որն արտադրում է հայկական շոկոլադ։ Dream. Ինքնաբուխ երազանքների արդյունքում 2020 թվականին ստեղծվել է ձեռագործ այս շոկոլադը, որը գերել է սպառողների սրտերը հայկական արտադրությանը բոլորովին նոր մոտեցում, նոր շունչ հաղորդելու շնորհիվ։ Եվ արտադրության, և փաթեթավորման հարցերին բծախնդիր մոտեցումն առաջ է բերել կատարելության հասնող արտադրանք, որն իր բացառիկ չկրկնվող տեսականիով հիացմունք է պատճառում անգամ ամենայուրահատուկ ճաշակի տեր մարդկանց։ Ինչն էլ պարտավորեցնում է Dream շոկոլադն արտադրող թիմին և ամրապնդում բիզնեսի հիմքերը։ Քանզի շոկոլադը տրամադրություն է բարձրացնում և ժպիտներ պարգևում, այդուհանդերձ Dream ապրանքանիշի թիմն այս շոկոլադը սպառողներին ներկայացնելով ցանկանում է տեսնել ժպտացող և շնորհակալ մարդկանց մեր հայրենիքում։ Ահա թե ինչու է, որ մարդիկ իրենց շնորհակալությունը հաճախ արտահայտում են միմյանց հենց Dream շոկոլադ նվիրելով։ Dream. Հայկական այս արտադրանքը խորհրդանշում է էլեգանտություն և նրբություն։ Յուրաքանչյուր հատիկի մեջ ներդրված է սեր, որը փոխանցվում է այն վայելողին։ Dream ապրանքանիշն առաջարկում է շոկոլադե սալիկներ և շոկոլադե կոնֆետների հավաքածու, որոնք պատրաստվում են դառը սև և կաթնային շոկոլադներից։ Համային նոտաներն ապահովում են առանձնահատուկ և տարբերվող միջուկային համադրությունները, որոնք ստեղծվել են շոկոլադի մասնագետների մտքի թռիչքի արդյունքում։ Dream շոկոլադի առավելություններից է տարբերվող բաղադրատոմսը և առանձնահատուկ համը։ Այս շոկոլադներում օգտագործվում է հայկական արևահամ միրգը, ծիրանը, որը շոկոլադին տալիս է հայկական համ և բույր։ Եթե աշխատում ես շատ ծանրաբեռնված ու չես հասցնում առավոտյան սրճել, ուղղակի վայելիր սուրճո և պնդուկով Dream շոկոլադե սալիկը և առավոտյան թարմությունը, բարձր տրամադրությունն ու ընդեղենի պարգևած էներգիան քեզ կուղեկցեն ամբողջ օրվա ընթացքում։ Հայրենիքից և արտերկրից հնչող դրական կարծիքները միմիայն պարտավորեցնում են Dream-ի անձնակազմի և թիմի ոգին լցնում պատասխանատվության զգացումով։ Մեծ է սերն ու նվիրումը Dream-ի աշխատակազմի կողմից, որն էլ Dream-ի հաջողության գրավականն է։ Հայկական Dream շոկոլադի տեսականին կարող եք ձեռք բերել հետևյալ վաճառակետերից և For You AM կայքից։ Մեծաքանակ, կորպորատիվ պատվերների և համագործակցության համար կարող եք զանգահարել նշված հեռախոսահամարով։ Dream. Հայկական շոկոլադ.